մեր եկամուտն է։ Բերում ենք, վաճառում ենք Արարատից։ Էդի 1000 դրամ, էդի գրած է էլի գները, նայեք։ Դե որ ուզում են, շատ են ուզում, էժան էլ ենք տալի։ Նորմալ է։ Նորմալ բերք է, նորմալ է վաճառվում է, այնպես չի որ շուկայում խոչընդոտներ առաջանում, շատ նորմալ է։ Հաճախորդներ ունենում եք, գոհ են։ Անպայման։ Այսօր մոտավոր քանի հաճախորդ եք ունեցել։ Մի 46 հատ։ Եկամտից գոհ եք։ Այո, շատ լավ է։ Չէ, ընկերս է մշակում, բերում ենք, ծախում ենք։ 1000 դրամ, 1000 դրամ։ Թանկեր չվերցրեցին։ Թանկեր թուզը չվերցրեցին։ Ո, մեղրու թուզ ա, ոնց չվերցրեց թանկը։ Թանկ չի։ Որակն էլ կասեք ոնց է։ Չէ, դե չեմ կարող ասել, ոնց որակը ասեմ։ Դե իրանք գալիս են, ձեռ են տալի, առնում են, տանում են։ Ուրեմն լավ ա որ տանում են, եթե լավը չէր, չեն տանում։ Դրա վրա թող ընտրեն, տանեն։ Քանի տարի է, որ այս զբաղվածությունը ունեք։ Առաջի օրն ա։ Այսօր առաջի օրն է։ Այո, այսօր առաջի օրն ա։ Ծիրան էլ էլի ընկերս ա բերեմ, բադրջան էլ, էսի կարանք դաժե որ ուզեն, ինչ ա գրած այդտեղ։ 3 կիլոգրամը 1000 դրամ։ 700 դրամով կարան տանեն 3 կիլոգրամը։ Էլի իջնում եք։ Բադրջանն էլ կարան տանեն 90 դրամով կիլոգրամը։ Դե եթե ուզող են, էլի։ Հա, եթե ինչքան վերցնեն։ Կիլոով էլ վերցնեն, էլի մենակ տանեն։ Մի 4 հոգի որ գա, սաղ կտան, կտանեն, էլի։ Էլի ինչ մնաց որ։ Հա, հարմարվում եք էլի, Հա, այսինքն։ բա ինչ ենք անում։ Մի 70-ով է կտանք։ Թուզ են առնում։ 1000 դրամ։